Փաստորեն, Պետրոս, հայ առաքելական եկեղեցու պատմությունը, որ դարձավ դպրոցում, դա պետության, բիզնեսի եւ եկեղեցու սերտաճման օրինակ էր։ Այդպես մի հատ սերտաճում էլ գիտես, երբ եղավ, երբ որ շախմատը մտավ դպրոց որպես պարտադիր դասընթաց։ Այդ շախմատային քրեա օլիգարխիկ հասարակությունը, այդ շախմատիստները են Արոնյանը, Հակոբյանը, բաները, Լպուտյանը, այդ օլիգարխները շախմատային սերտաճեցին նախկին իշխանությունների հետ ու մտան դպրոց։ Լավ էր կնիկը եկավ դրան սա հարցերը լուծեց Պետրոս ջան, այդ եկեղեցու պատմությունը հանեց, այս շախմատի նկատմամբ ադրբեջաներն ու թուրքերենը մտցրեց դպրոց։ Լավ էր եկավ այդ կնիկը, թելը էլ չեմ ասում են զուգարանը։ Պետրոս, ուրիշ ոչ մի բան չլինի, քու կնիկը հիշվելու է դպրոցի զուգարաններով։ Տես այդքան դպրոցի զուգարան, որ նա մտել է, ես չեմ հիշում, որ Հայաստանի որևէ կրթության նախարար այդքան դպրոցի զուգարան մտածել, ինչքան քո կնիկն է մտել։